Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, եթերում Նոյան Տապանն է և մենք այսօր մեր տաղավարից ուղիղ եթերում զրուցելու ենք Արցախյան ազատամարտի մասնակից Պավլիկ Մանուկյանի հանուն ազգային յուրաքանչյուրիս քայլը նախաձեռնության հիմնադիր Հրաչ Կոստանյանի, ազատամարտի Սուրեն Կարապետյանի և Հայ Միաբանություն Շարժման համակարգող Արտուր Բունյացյանի հետ։ Այսօրվա մեր խոսակցությունը լինելու է վերջին ժամանակներումս այսպես աղմուկ հանած LGBT ուրեմն համաժողովի Հայաստանում անցկացնելու վերաբերյալ, չնայած ես կարծում եմ մենք չենք սահմանափակվի միայն այս հարցով, քանի որ այս հարցի շուրջը մի շարք մարդիկ, կազմակերպություններ միավորվել են և փորձում են ուրեմն դիմակայել այս կարծես թե Հայաստանի համար օտարացին երևույթի ներմուծման համար։ Ընդ որում իմ դիտողությունը անեմ սկզբից, կարծես թե Հայաստանում այսպիսի հարց բարձրացնելու ընդհանրապես հիմք չկա, որովհետև այս խնդիրը ուրեմն առօրյական խնդիր չի, որը որ ասենք թակում է մեր դուռը և այնքան ակտիվ է այս հարցը, որ հիմա ինչ-որ համաժողովներ պիտի անեն, ինչ-որ մարդիկ իրենց իրավունքները պաշտպանեն և այլն։ Ես խոսքը ուզում եմ փոխանցնեմ պարոն Կոստանյանին, որպեսզի ներկայացնի ձեր ներկայացումը։ Նաև առաջ շնորհակալություն հրավերի համար, այսօր ձեր հարթակը կարծես դարձել է միակ և եզակի հարթակը, որտեղ մեր ձայնը լսելի է դառնում, որովհետև գործող լրատվական դաշտում մենք կոպիտ ասած շրջափակման մեջ ենք հայտնվել, մեր ձայնը լսելի չի, դրա պատկերավոր ուրեմն ապացույցներից մեկը նա էր, որ ամսի մեկին քաղաքապետարանի դիմաց տեղի ունեցած ցույցը չլուսաբանվեց, բայց խոսքը դրա մասին չէ։ Այո, դուք իրավացի եք, առօրյական խնդիր չէ LGBT-ի խնդիրը և մենք իրականում քայլերը ուղղված չեն հենց LGBT համայնքի անդամների հանդեպ։ Կոպիտ ասած, մեր ինտելեկտուալ մակարդակի մարդկանց համար մի քիչ ծիծաղելի կլիներ հոգեկան հիվանդություն ունեցող մարդկանց հետ պայքարելը։ Մեր հիմնական խնդիրը և թշնամին դա այն արտաքին ուժերն են, որոնք փորձում են վերածելով այդ հիվանդագին սեքսուալ կողմնորոշում ունեցող մարդկանց խամաճիկի թելադրել նրանց նոր արժեհամակարգ և այդ մարդկանց դեմ խնդիր է դրվում ներմուծել օտարացին, հայ մարդու ու ընդհանրապես մարդկայնության համար օտար բարքերը և կարքերը։ Եվ ինչում է կանում խնդիրը, խնդիրը կանում է նրանում, որ նրանք որոշել են հարվածել ամենահարազատ, ամենասուրբ ինստիտուտին հայերիս համար, ընտանիքներին։ Նրանք խոսելով ազատությունների մասին, իդեպ այդ ազատությունը ոչ թե մտքի կամ հոգու ազատությունն է, այլ գոտկատեղից ներքև գտնվող ցանկությունների մակարդակով ազատությունն է, նրանք փորձում են նոր արժեհամակարգ ներմուծել մեր երկիր, որտեղ հազարամյակներ շարունակ մեր հայրերը, մեր պապերը, մեր նախնիները արյուն են հեղել, որպեսի ինքնությունը պահպանեն։ Եվ այսօր այո դավադրություն գոյություն ունի, որպեսի ոչնչանա հայկականությունը, իսկ ինչ է հայկականությունը, եթե ոչ մարդկայնության կրող մի համակարգ։ Մենք գիտենք, որ պատմության ընթացքում բազմաթիվ դեպքեր են եղել, երբ այլ ազգերը դիմել են մեզ, որպեսի մենք խորտների կարգով նրանց արժեհամակարգ մարդկայնության ներմուծենք և թելադրենք։ Դրա վառ ապացույցներից մեկը հենց Սասնա Ծռեր էպոսի մեջ է շատ հստակ նկարագրվում, երբ մեր հերոսը Մհերը մեկնում է Մսր։ Այսինքն իրականում դա նոր արժեհամակարգ ներմուծելու խնդիր էր։ Մհերը գնաց որպեսի լույս սփռի Մսրում, մի երկրում, որտեղ չարն էր գործում։ Եվ այո, մեր խնդիրը այսօր կարանում է նրանում, որպեսի մենք կարողանանք մեր բազմաչարչար ազգը պահպանել և ամենակարևորը պահպանել ազգի ինքնությունը։ Իսկ ինչն է ինքնության գեներատիվ և պաշտպանողական ինստիտուտը, եթե ոչ ընտանիքը։
ամբողջ պետությունը, պետականությունը, ազգը որպես մեծ ընտանիք, ինքը հիմնված է մանր փոքր ընտանիքների վրա, որտեղ գեներացվում է եւ պահպանում է ինքնությունը, արժեհամակարգը։ Եվ այո, այն դավադիր ուժերը, արտաքին կառավարման ուժերը, ներթափանցելով մեր պետություն, նրանք փորձում են մանր խամաճիկների մարիկ մարդկանց միջոցով նոր արժեհամակարգ թելադրել, որպեսզի մեզ ոչնչացնեն։ Եվ մենք պետք է մի բան արձանագրենք, որ երևի թե վերջին երկու տասնամյակների ընթացքում սովետական տարածաշրջանում միակ ազգը, որ կարողացավ ազգային հենքի վրա պայքար մղել և փոքրիկ հաղթանակ ունենալ ճակատամարտի մակարդակով, դա հայերս ենք։ Մենք այո կարողացանք մերժել անգամ ֆորումի, LGBT քրիստոնյաների ֆորումի գաղափարը։ Եվ մեր խնդիրը այսօր կանում է նրանով, իմ խորին համոզմամբ, որ մենք պետք է պահպանենք այդ պաշտպանական դիրքերը, որպեսզի հաջորդ հարձակումներին մենք պատրաստ լինենք և թույլ չտանք, որ նրանք կրկին փորձեր իրականացնեն։ Հասկանալի է։ Պարոն Մանուկյան, ինչ ունեք ավելացնելու։ Երկու կարևոր խնդիր կա, պետք է ես անդրադառնամ որպես արցախյան ազատամարտիկ և որպես այս ժողովրդի նվիրյալ զինվոր, արդարության մարտիկ։ Նախ-առաջինը պետք է անդրադառնամ նրան, որ մենք մեր տունը պետք է շատ մաքուր պահենք այդ հարատավոր վարքերից, ճիշտ է, շատ աղքատ այսօրվա իրավիճակին։ Համապատասխան պետք է խոսենք, բայց Սփյուռքի համայն հայության ուշադրությունը մայր հայրենիքում է, այն բոլոր ցեղասպանության զոհեր, ես վերջին 30-ամյա պատմության այս զոհերին համարում եմ ցեղասպանության զոհեր, որոնք բռնագաղթվել են աշխարհի տարբեր յոթանկյուններ և որոնք հույս ունեն, որ պետք է վերադառնան, այսինքն վերջին իրադարձությունները ցույց տվեցին, որ հույսը արթնացավ նորից, ինդիկատի ունեմ վերջինս իշխանապահության բանը, հույս ունեմ, որ պետք է վերադառնան և գոնեն մաքուր իրենց զավակներին պահելու խնդրով, այդ համաշխարհային ձուլարանից փրկելու։ Բայց եթե մենք այս արատավոր բարքերն ընդունենք, նրանց շատ շատերը իմաստազուրկ են դառնալ, համարելու հետ դառնալ դեպի հայրենիք։ Սփյուռքի հանդեպ մենք շատ մեծ ուշադրություն պետք է ցուցաբերենք, որովհետև մինչև այս Սփյուռքին մենք նայել ենք շատ վատ, վերին աստիճանի վատ, նայել ենք որպես նվիրատուն, նայել ենք, չգիտեմ, ինչ ուզում եք անվանեք, բայց ոչ տանտիրոջ իրավունքով նայող, ցանկացած հայ հայրենիքում պետք է ունենա նայի նրան որպես սեփականատիրոջ աչքեր, եթե այդպես չի նայում, տուրիստիկ արքավիճակով հայրենիք չի լինում։ Երկրորդ կարևոր կետը, որ ես պիտի անդրադառնամ, որը շատ ցավով դարձյալ, այն բոլոր երիտասարդները, որոնք գնացել և հիմա դժվարությամբ ապրում են օտար երկրաբերում, նրանց զավակները իրենց տատիկ պապիկների կարոտով, իսկ տատիկ պապիկներն էլ նրանց կարոտով հեռանում են, նրանց թախիցը, շվարանքը հետը չտեսնելով իրենց թոռներին։ Բայց շատ հաճախ մենք մոռանում ենք, որ երեխաները որդ են մնում ոչ միայն ծնողներից, այլ տատիկ պապիկներից, ճիշտ դաստիարակությամբ սնվելու իրավունքից մենք նրան զրկել ենք։ Եվ այստեղ դարձյալ հեռացման և վանման խնդիր է առաջանում։ Մյուս ամենակարևոր բանը, որ ես ուզում եմ անդրադառնալ, այս հորդի բարքերի վրա, որ մենք սենց մի տեսակ բանով ենք նայում, սա շատ լուրջ ճակատամարտ է։ Ինչպես հասկանանք, ասենք թեկուզ տան մեջ մի հոգեկան հիվանդ է լինում, նրան մենք անպայման հոգեբուժարան ենք տանում, որտեղ շատ հնարավոր է, որ նա նյութական կամ առողջական ինչ-որ վնաս հասցնի տան անդամներից յուրաքանչյուրին։ Բայց երբ այս կարգի հոգեկան հիվանդները բարոյական, կրթական, մշակութային վնաս են հասցնում հազարամյակներով, ընտանիքը մեզ համար սրբություն, հայերիս համար սուրբ սրբոց, հասցնում են պետական խարխլել, սա շատ բաբանի պես մի բան է, որ կարող խարխլել պետությունը, չգիտես ինչ համար մի տեսակ ամփոփ վերաբերում կարող են ցուցաբերել, սա լուրջ վտանգ է, և ես երիտասարդների այս նախաձեռնությանը սիրով միացել եմ, կանգնելու եմ նրանց կողքին, ողջունում եմ, իմ ունեցած ավյունն ու չգիտեմ ամեն ինչս ներդնել եմ ին նպաստ իրենց գործնեության, որտև ընտանիքը նաև դա մի հատ
առաջին պաշտպանական գործունեությունն է, պետ արգուչ բջիջն է, որ պետությունը պետք է պետություն դարձնի։ Հա, այսօր ես իրազեկման պահով եմ ես այստեղ խոսում, իսկ ամսի 15-ին ժամը 18:30-ին մենք ունենք նաև ֆորում, իմ ավելի լուրջ խոսքը կասեմ ես ֆորումի ժամանակ, հրավիրում եմ նաև բոլոր ազնիվ հայերին, հրավերքս ամայն այն մտահոգ և հայասեր, ազգասեր ու ընտանիապաշտ, հայրենապաշտ լավակներին, որպեսզի նրանք նույնպես կարողանան միասնությամբ այս վերահաս վտանգի, այս արատավոր բարքեր, չի ասեմ, սա հիվանդության դեմը կանխելու համար։ Երկու բան, նախ ձեր ֆորումի տեղը չասեցիք, որպեսզի հեռուստադիտողները կարողանան, եթե ցանկության դեպքում մասնակցեն։ Ֆորումը լինելու է Ազատության հրապարակում, լինելու է նաև ազգային ազգագրական խոսք, երկ պարնել կլինի բնականաբար, որը կզարդարի մեր խոսքը։ Երկրորդը, ես հիմա կդժվարանամ ճշգրիտ տարեթվեր ասել, բայց այդ LGBT հիվանդություն, երկու բանախոսներն էլ հիվանդություն կոչեցին, ուզում եմ պարզապես մեր հեռուստադիտողներին հիշեցնել, որ այո, բավականին երկար ժամանակ դա համարվում էր հիվանդություն, և հենց այդ նույն ուժերի, ուրեմն ջանքերի շնորհիվ, կարծես թե 70-ական թվականներից, ուրեմն Եվրոպայում դա դադարեց համարվել հիվանդություն որպես այդպիսին, այսինքն ըստ երևույթին այդ ճանապարհը, որ անցել է Եվրոպան, հիմա ուզում են մեզ անցկացնել, բայց իմ հաջորդ հարցը հետևյալն է, տեսեք, կան ազգեր, կան պետություններ, որոնք ուզում են ապրել այնպես, ինչպես ուզում են, և հիմա նույն սփյուռքում, որոնք ապրում են եվրոպական երկրներում, շատ դժվար է բացատրել մարդկանց, թե մեր պայքարի իմաստը որն է, բոլորն են կարող են այսպես վատ վերաբերվել այդ երևույթին որպես այդպիսին, բայց ցավոք սրտի իրենց երկրները արդեն կապիտուլացիա են արել այդ հարցի շուրջը, բարձրացրել են ձեռքերը, և պաստորեն բոլոր այդ երկրներում էլ այս խնդիրը ուրեմն այսպես հաղթարշավ է անցել։ Իմ հարցը հետևյալն է, արդյոք հայ ազգային ոգին, կենցաղը, մտածողությունը, արժեհամակարգը ունի այն պոտենցիալը, որ կարողանա հակադրել այդ, այսպես ասած, միջազգային մարտահրավերին, եթե այսպես կարող են խոչել։ Ես հարցին կպատասխանեմ հետևյալ կերպ, կրկնում եմ, երբ հիվանդը շատ մեծ բան է անում, բնականաբար մեկուսացվում է, ըստ ձեզ, ըստ ցանկացած ազնիվ հայի, եթե դրանց այդ հիվանդներին խոսքս վերաբերում է այդ աստվածային բարիքներից ճիշտ չօգտվող թարսուշի տակ օգտվողներին, մեկուսացնենք մեկ սենյակի մեջ, և նրանց հյուրասիրենք ամեն բան, բայց պարտադրելով, որպեսզի նրանք սնվեն ականջով, չեն կարող, չէ՞, չէ՞ որ Աստված մեր յուրաքանչյուրիս մասերը շնորել է առանձնահատուկ հատկություններով, աչքը տեսնելու, ականջը լսելու, վերջը ձեռքերը շոշափելու և գործելու, բայց այս ամեն ինչը աստվածային հետ ու առաջ շրջելով, բացելով, ինչը կարող է հասնենք մենք մի օր նաև նրան, որ Վախենակ փողոցում ձեռքով մեկ հետ դարել են, ուր մնաց ողջագործվելու մասին է խոսքը։ Այսինքն նաև այն, որ մենք հազարամյակներով մենք մեր օրենքները, մեր արքաների կամ չգիտեմ, մեր իշխանների կողմից մշակված, մենք ունենք մենք ազգային մի մտածելակերպ, որը շատ դժվարությամբ ենք այդպիսի բաներ տան, ինչի համար իմ պետության օրենքները պետք է համաձայնեսեն ինչ-որ վենետիկի կամ չգիտեմ, այլ հասկանալի, այս առումը է ասելիքս, և ցանկացած հայ այդքան էլ հեշտ չի, ես Եվրոպայում եմ եղել, բոլորն էլ նույնիսկ բանով էին խնդրում թախանձագին, թե մի բան արեք, որ երեխեքին գոնե փրկենք, մենք ոչինչ, ես դժոխքի մեջ հայտնվելով, սա տեսքից էր շատ գեղեցիկ, բայց ներքուս շատ վտանգավոր, փրկեք մեր երեխաներին, նրանք արդեն մոտ են հասունացման, և կորցնում ենք մեր երեխաներին, ես միացինից են հանդիպել, տարբեր տեղերից են ինձ հանդիպել, այնպես որ նրանց խնդրանք ինչի համար է ես շեշտում, որ հայրենիքը մեր տունը
պիտի մաքուր պահենք, որպեսի այդ մեղուները բարով վերադառնան այդ մաքուր ծաղիկի վրա։ Այսօր աղքատենք, չգիտեմ ինչ ենք, բայց հուսո մի առագաստ բացվել է, իր շնորհիվ այսօրվա այս իրադարձության փոփոխության։ Հասկանալի։ Եթե թույլ կտաք, ես մի բան հավելեմ։ Նաև առաջ մենք պետք է հասկանանք, որ գոյություն ունի ոչ միայն բիոլոգիական, ֆիզիոլոգիական հիվանդություն ասած, գոյություն ունի նաև հիվանդագին կենսակերպ։ Օրինակ թմրամոլությունը հիվանդություն է, թե ոչ։ Հիվանդագին կախվածությունը որոշ երևույթներից ևս հիվանդություն է, դա արդեն հոգեբանական հիվանդություն է, հոգեկան շեղվածություն է, միգուցե բժշկության նեղ ուրեմն բնորոշումով դա ևս չլինի հոգևոր, բայց երբ մարդը շեղվում է բանականությունից, սխալ ընտրություն է իրականացնում, դա արդեն հիվանդություն է կոչվում, հիվանդագին է, և մեր ազգային արժեհամակարգի շրջանակներում նման երևույթները չեն կարող առողջ երևույթ դիտարկվել, հետևաբար այո, դա հիվանդություն է, և այո, այն բոլոր ուժերը արտաքին աշխարհում, որոնք ժամանակին հայտարարում են, որ դա հիվանդություն է, նրանք ջախջախվեցին, այն բոլոր մասնագետները, պրոֆեսորները, նրանք այլևս լսելի չեն, որովհետև համաշխարային այդ ուժը, որը լայն տարածում է ջատակում այս այլասերվածության, նպատակ ունենալով ոչնչացնել ազգային պետությունները, մարդու մեջ մարդկայնությունը ոչնչացնել, իսկ ինչպես են մարդու մեջ մարդկայնությունը ոչնչացնում, նրանց սարքում են սպառող, սպառող թե ուտելու միջոցով, թե ստամոքսով մտածելու, թե սեքսի միջոցով, այսինքն դուր այդ երեք բանը, որպեսի մարդու մեջ մարդկայնությունը ոչնչանա, և այո, դա հիվանդություն է, և մենք պետք է պնդենք, որ մեր հասարակության մեջ հիվանդագին կենսակերպ ունեցողները տեղ չունեն առնվազն այն առումով, որ իրավունք չունեն քարոզել իրենց օտարածին հիվանդագին բարքերը։ Հասկանալի է, ուղղակի այսպես մի փոքր դիտողություն կապված այդ հիվանդություն, չհիվանդություն լինելու հետ, մենք ցավոք սրտի հիմա տեսնում ենք, որ դժվար է իհարկե հիմա գտնել մարդկանց, որոնք օրինակ նույն թմրամոլությունը չեն հավանդի համարի հիվանդագին կախվածություն, բայց ցավոք սրտի արդեն որոշ երկրներում թմրամիջոցների որոշ տեսակներ լեգալացնում են, վաճառում են ուրեմն խանութներում եւ այլ, այսինքն պաստորեն այդ կապիտուլյացիայի շքերթը այդ ուժերի դեմ կարծես թե շարունակվում է նաեւ մյուս ասպարեզներում։ Ես կուզենայի խոսք տանք հիմա մեր մյուս բանախոսներին, համեցեք, ինչ ունեք ավելացնելու։ Ող շնորհակալություն հրավերի համար, հետևողական ենք միշտ, որ ձեր ուրեմն լրատվամիջոցները օրհասական ուրեմն երևույթներից են, միշտ անդրադառնում են հենց օրհասական երևույթների վրա, և առանձնապես ես ինքս առանձնապես սևեռված եմ նման ուրեմն երևույթների վրա, որոնք որ օրհասական են։ Ուրեմն, ճիշտ ասած, խոսքը որ գնաց միայն տվյալ երևույթի հիվանդության մասին, իմ կարծիքով, ես իմ կարծիքն եմ հայտնում, որ սա ոչ միայն հիվանդություն է, սա նաև, ուրեմն, ինչպես ասած, սոցիալ դասակարգային ֆորմացիաների ինչ-որ փոփոխություն է, որը շատ վաղուց է գալիս, այսպես կարելի ասել, այսինքն կոնկրետ մենք խոսենք մեր երկրի մեջ, էլի, թե ինչ ձև է դա կատարվել, երկար պատմություն ունի այդ պատմությունը, որպեսի ժամանակ չխլենք, այն ու ամենայնիվ դա ոչ միայն հիվանդություն է, նաև հայոց, ուրեմն, կոորդինատային համակարգից հային դուրս հանելու ֆորմացիա է, կոնկրետ այն կոորդինատային համակարգից, որը հայը ունի իր նեյրոնների եւ սինապսների մեջ ուղեղում, այսինքն սա ոչ միայն գենետիկական հիվանդություն կարելի ասել, նաեւ ուրեմն շեղումների հետ կապված հիվանդություն, որը այդ ֆորմացիաների միջոցով ներմուծվել է մարդկության մեջ, առավելապես մենք խոսենք, որ Հայաստան եւ հայության մեջ, որը իհարկե այդ թույլ չենք տալու, չի լինելու նման բան, այսինքն որպես այդպիսին Հայաստանում պիտի արգելվի կառավարական, իշխանական մասշտաբներով
նման պրոպագանդան, նման գովազդը, նման ուրեմն սա է կարևորը, չլինի պրոպագանդա, չլինի գովազդ, օրինակ սովետական միության ժամանակ մենք բոլորս ապրում էինք, մեր մեջ երևի թե հայկն ա մի քիչ փոքր եղել, բոլորս էլ ապրում էինք, այդ երևույթը եղել այն ժամանակ էլ, բայց մենք երբևիցե չէինք լսում ու չէինք տեսնում նման բան, և մեր, այսինքն մենք, մեր երիտասարդ ժամանակ նման բան ես չեմ լսել, չեմ լսել, մի քիչ հասունացել եմ, նոր հետո ինչ-որ աղոտ լսել ենք, որ ինչ-որ ես իմ արտասահմանյան երկրներում կա, և այլն, և այլն, և այլն, ինչև է, սա պիտի համակարգել, և ուրեմն պետական մասշտաբներով արգելել նման քարոշչությունները, արգելել նման, և ընդհանրապես հայի բանականության, տրամաբանության միջից ես ԼԳԲՏ, գոմոսեքսուալիզմ եւ այլն եւ այլն պիտի դուրս գա, այդ բարերը պիտի չօգտագործի հայ, ընդհանրապես, ընդհանրապես, դա պիտի այդ կոորդինատային համակարգից դուրս գա։ Երբ խոսում ենք քարոշչության արգելելու մասին, սովորաբար սրան առարկում են, որ դա հակասում է խոսքի ազատությանը, մարդու իրավունքների սկզբունքներին եւ այլն, ես կուզենայի, որ դրան անդրադառնաք, ինչ պատասխան կարող եք տալ այսպիսի մեղադրանքներին։ Ես պատասխանը ներողություն եմ խնդրում, հետևյալով, որովհետև ցույց տվեց ես 30-ամյա պատմությունը մեր, որ մենք ազգային գաղափարախոսության տակ բավականին հեռացել ենք մեր ազգայնականությունից։ Ես ինչի համար եմ այսօր ողջանում այս մեր ընտիր երիտասարդների հրայրից նախաձեռնությանը, որտեղ վերջապես առաջին անգամ ազգայնական հատկանիշներով առաջարկվող ծրագրերով է հանդես գալիս։ Ես այդպես էլ չտեսա մեր ազգային ժողովում ազգայնական հատկանիշներով հոշտված ինչ-որ կառույց, խմբակցություն կամ կուսակցություն։ Ես եղել եմ մի կուսակցության անդամ, 28-22 տարի եղել եմ Հայ-Ղազախստան Տաշնակցության կուսակցության անդամ, երկերով ծովիստով Հայաստան, բայց քառորդյա պատերազմի ժամանակ միցիզ ես կողմ, միցիզ մեն կողմ, և շատ հաճախ այս խոսքերն ասում են այնպիսի մարդիկ, որոնք իրավունք չունեն, որոնց քթից մի կաթարյուն չի գնացել այս հայրենիքի համար։ Այսօր եմ լսում այդ ցավագին, այդ ինչ-որ հաշտվողական, պարտվողական քաղաքականությունը, և զարմանալին այն է, որ հայրենիքի սահմանների տեղն անգամ ինչ չգիտի, ինչ-որ մի հատ կարակումի ոչխար կարա արտահայտել ինչ-որ բաներ հայրենիքի անունից հանդես գալով, թե բարոյական, թե ֆիզիկական, թե ամեն առումով, որը հայ, ես չեմ ասում, որ նման մարդիկ շատ հաճախ մշակութային վանդալիզմով են զբաղված եղել մեր հայրենիքում, մշակութային վանդալիզմ բարձ բուն իմաստով, այսինքն դերասանները դերասանիկներ են դառել, չկան այդ պյուսարման, ուրախ տրանց համարում են դերասան, բա ինչ կասենք մեկ Ավետ Ավետյանին, Հրաչյան Ներսիսյանին, այն գիգանտներին, այն հանճարներին, այսինքն ամեն ինչն է համակարգով արժե զրկված ազգայինը։ Եվ ինչի համար եմ ես կրկնում այսօր հրայրի և այս երիտասարդ մեկ երիտասարդների կողքը նստած, սա լուրջ ազգային նոր առաջարկություն է, որին սիրով որպես ես ազատամարտիկ ներկայացնում եմ և գնալու եմ ամեն գնով տղաների կողքին։ Եթե կարելի խոսքի ազատությանը ես անդրադառնամ հարցին, հա, գիտեք, երբ ազատությունները չունեն սահմաններ, նրանք խնդիրներ են առաջացնում, մենք պետք է մի բան հասկանանք, որ բոլորիս ազատությունները, անձնական ազատությունները պետք է լինեն ազգային արժեհամակարգի սահմաններում, այն ինչը չի ընդունում հասարակությունը, դրա մասին խոսել պետք չի, որովհետև մենք մեր խնդիրը իրականում, այսօրվա խնդիրը կանում է նրանում, որ սկսել են փոքրամասնությունները իշխել մեծամասնությանը, իսկ ազգայնականությունը խոսում է նրա մասին, որ եսը նույնականացվում է մեծամասնության հետ և նույնականացվելով արժեհամակարգի հետ մեծի, այսինքն մեծ ընտանիքի, ազգի, դու մի կողմ ես դնում արդեն քո անձնական ազատությունները, հետևաբար եթե խոսքի ազատությունը հակասում է հասարակության շրջանակներում բարոյականության նորմերին, ապա այդ ազատությունը խոսքի պետք է սահմանափակված լինի։ Խնդիրը կանում է նրանում, որ մենք անընդմեջ նայում ենք կամ արևմուտք, կամ արևելք, կամ հյուսիս, կամ հարավ, և երբևիցե չենք սևեռել մեր հայացքը կենտրոն, այնտեղ, որտեղ մենք ապրում ենք, չէ՞ որ մենք 12.5 հազար տարի հարատևում ենք,
Այո, եղել են գոյամարտեր նաև, բայց այդ գոյամարտերը եղել են հարատևելու համար։ Եվ այսօր մենք ունենք այն, ինչը մեզ պատգամել են, թողել են մեր պապերը, իշնորի հեղեղած արյան։ Եվ եթե մենք ասում ենք, որ ոչ, մենք ընդօրինակում ենք օտար բարքերը, իդեմս խոսքի ազատության, հավաքների ազատության, կողմնորոշման ազատության եւ այլն, մենք կոպիտ ասած հայացք ենք նետում դեպի անցյալ եւ ասում ենք, գիտեք ինչ կա, մեր նախնիներ, դուք սխալ եք ապրել, դուք իրավունք չունեիք այդպես ապրել, հիմա մենք կուղենք այդ սխալները։ Ես կրկնում եմ, երբ խոսքի ազատությունը հակասում է հասարակության մեծամասնության շրջանակներում գոյություն ունեցող բարոյականության պատկերացումներին, այդ խոսքի ազատությունը պետք է սահմանափակվի։ Եթե Հայաստանի Հանրապետությունում 98%-ը ասում է ոչ նմանատիպ երևույթներին և քարոզին, ապա այդ երևույթները պետք է սահմանափակվեն։ Եվ այո, մեր խնդիրը, ես կրկնում եմ, ոչ թե մարդիկ են, որոնք ունեն որոշակի կողմնորոշումներ, մեր խնդիրը կարանում է նրանում, որ գոյություն ունեն մարդիկ, ովքեր ավելի շիզոֆրենիկ են, ովքեր կարելի է ասել նոր ֆաշիզմի դրսևորումներ են իրականացնում, և օգտվելով հիվանդ մարդկանց այդ թուլություններից, նրանց խամաճիկ են վերացնում, և օրինակ սաքունցի նման մարդիկ կարողանում են օգտվելով այդ թուլություններից հանդգնել պետության և կառավարության, ներկայիս կառավարության վրա մատ թափտալ և ասել, որ սա խայտարակություն է, որ այլասերների ֆորումը Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցավ, դե սպասեք, տեսեք, հեսա մենք դեսպանների մակարդակով, այսինքն արտաքին կառավարման միջոցով ինչ ճնշումներ են գործադրելու, հղում կատարելով մարդու իրավունքների վրա, սակայն մարդու իրավունքները ոչ մի կերպ չեն ոտնահարվել, որովհետև մեծամասնությունն է թելադրում, թե մարդու իրավունքները ինչպիսին պիտի լինեն։ Մեկ նախադասությամբ լրացնեմ, եթե վաղը միսօր ասենք գտնեն մարդկանց մի խումբ, որը պետք է գտնի, ասենք Սյունիքը պետք է հանձնենք Թշնամուն, և շատ ակտիվ քարոզություն տանեն, մենք ոնց ենք նայելու նրան, չենք համարելու սա պետական դավաճանություն։ Ես հասկանում եմ ձեր հարցադրումը, ես նույնն էի ուզում ասել, կապված, ասեք օրինակ նույն մարդու իրավունքների այդ հրճակագրի շրջանակներում պատերազմի քարոզը, բռնության քարոզը, ինքը արգելված է որպես երևույթ, հիմա չգիտես ինչու երկակի ստանդարտ է, եթե խոսքի ազատությունը, այդ դեպքում ինչու եք արգելում բռնության քարոզը կամ պատերազմի քարոզը կամ ռասայական խտրականության քարոզը։ Ես ուզում եմ ճիշտ ասած, ես երկու բառ եմ ասում, այո, համեցեք, ուրեմն երբ որ թերթում ենք ռաֆին, պարզ ու հստակ ասում եմ, օտար բարք ու բարք, օտար ձեզ ու կարք, սա շատ խորը փիլիսոփայություն է, ու բացարձակապես խոսքի, ես համամիտ եմ իդեպ հրայրը ինչ որ ասեց, խոսքի ազատություն բառը, դա շատ, ուրեմն, շատ չափից դուրս չակերտների մեջ բառ է, որ եթե դա, ուրեմն, չակերտները բացենք, շատ ճուղավորված բաներ կգտնենք այդտեղ, ու որպեսզի ժամանակը չխլեն, այս մասին շատ չերկարացնենք, ամեն դեպքում հիշենք Ռաֆին, օտար բարք ու բարք, օտար ձեզ ու կարք, որը սպանում է հայ էթնոսը։ Ես ուզում եմ պարոն Կարապետյանին խոսք տալ, ձեր վերաբերմունքը այս ամբողջ նկատմամբ։ Ես որպես զինվորական կուզենայի ասենք նշեին, թե ոնց մինչև հիմա պաշտպանության նախարարությունը կամ նախարարը ինչ-որ մի որևէ մի բան չխոսեց այդ մասին, որ եթե այդ կարգի մարդիկ ներխուժեն պաշտպանությունում, ապա ինչ կլինի մեր բանակի վիճակը, որ մենք չենք էլ ցույց տա այդ սրտապղծությունը անեն, որտև եթե բանակում պատկերացրեք, այս մարդիկ ինչ կարգավիճակ ունեն, եթե իրանք ազատվելու են ծառայությունից, ապա մասսայական բան ա գնալու այս հիվանդակին երևույթը, մյուսների մոտ առաջանալու, ոնց չգնան ծառայության, և այդ նույն այդ հիվանդակին բաները պետք է վեցնեն իրանց վրա, մենք շատ լավ արդեն գիտենք այդ բանը, իսկ պաշտպանության նախարարությունը այսօր ոչ մի ձևով չի արձագանքում տղաների այս խոսքը, որ ինչ է կատարվելու հիմնական մեր երիտասարդները, եթե ներթափանցեն այդ համակարգը, պատկերացնում եք բանակում, եթե տիրի այդ վիճակը, և ինչ է, և չի բացառվում, որ արդեն երևույթներ կան
ասենք բռնաբարության բան, եւ այս մյուս համակարգը, եթե նորից էս մտնի այդ վիճակի մեջ, ավելի է ընդլայնում, եւ մենք բանակ արդեն շատ վտանգավոր է, եւ թողելքի կամ այդ մարդիկ միատել մտածեն, որ շատ վտանգավոր քայլերի են գնում, եւ եթե սա ժամանակին չկանխեն, շատ վատ բան է լինելու, հիմնական բանակի համար սա պետք, եւ բանակը պետք է զերծ մնա, այնպես բանից ընդհանուր Հայաստանում դա պետք է չլինի, հատկապես բանակում պետք է այդ երևույթները լրիվ դուրս գա, սպաները ոչ մի մեծ ձեն չի անում, ուժելի մի գիտակից մարդ չկա դրանց մեջ, մի հատ ասի, որ մենք էլ ենք կողմից բանին, եւ բան ցույց է տալի, որ սանց ծառայություն է, կամ ասենք նույն այդ բանակային համակարգը նորից նույն մնացել է այդ խղճուկ վիճակին, եւ իրանց սեփական կարծիքը ոչ մի քիչ կար մարտա, այդ մի խելոք մի հատ սպա չկա, որ գոնե մի հատ ելույթ ունեն, ասես ինչ է կատարում, ես ինչ եք անում։ Դե ես պիտի ասեմ, որ երբ աշխարհում կան բանակներ, որտեղ արդեն այդ երևույթը օրինականացված է, բայց թողնենք դա, ես ուզում եմ ուրիշ խնդրի շուրջը մենք բևեռենք մեր ուշադրությունը։ Այդ մենք խոսում ենք մարդու իրավունքների, միջազգային հռչակագրի վերաբերյալ եւ այլն։ Դա գրված է մարդկանց կողմից, մարդիկ, որոնք ինչ-որ արժեք այն համակարգի կրող են, եւ այդ մարդիկ փորձել են ըստ ամենայնի իրենց պատկերացումները արժեքային համակարգի վերաբերյալ խտացնել, եւ քանի որ երկիր մոլորակը անընդհատ այսպես աննախադեպ գլոբալիզացիա է ապրում, այսինքն փոքրանում է կենսատարածքը, մարդիկ շփվում են իրար հետ եւ այլն, մի կողմից էլ շատ հասկանալի է, որ պետք են այնպիսի փաստաթղթեր, որոնք որ ընդհանրապես ազգային առանձնահատկությունների զատ ունենան նաեւ այսպես ընդհանուր կարգավորման, ուրեմն փաստաթղթեր, որ դուք ասենք շփվելով այլ ազգերի, այլ երկրների հետ կարողանաք իմանալ, որ ինչ-որ կանոններ կան, որից դուրս չի կարելի գալ նորմերում, վարվեցողության կանոններում։ Այ իմ հարցը այսպիսին է, դուք չեք գտնում, որ պաշտպանությունը ամենալավ միջոցը չի, ինչու օրինակ չփորձել ընդհանուր հայկական արժեհամակարգը, ուրեմն համակարգի որոշակի էլեմենտներ դնել միջազգային այդ հռչակագրերի մեջ, ինչու ենք մենք անընդհատ այսպես ճակերտների մեջ Վենետիկի հանձնաժողովի սպասում, որտեղ մենք ներկայացուցիչ չունենք, ինչու չենք բարձրացնում հարցը, թե ինչպես կարելի է անել, որպեսզի նաև մեր արժեհամակարգի որոշակի տարրեր, ուրեմն օտարների համար ավելի այսպես օգտակար լինեն։ Ես այդ հարցին կպատասխանեմ հետևյալը։ Նախ իմաստուն ասում է, երբ մտնում ես մի երկիր, առաջինը իմացիր, թե ինչն է արգելվում այդտեղ։ Իսկ մեզ պարտադրում են, որ այստեղ ոչինչ չպիտի արգելվի։ Այսինքն հայ միտքը, չգիտեք ինչի համար, մենք ամենախելոք իրավաբաններն ենք տվել, Շահամի Շահամիրյան ենք տվել, որ գրել է սահմանադրություն, որ մինչև այսօր մենք աշխարհին ցույց ենք տալիս, բայց երկու փաստ պիտի բերեմ, որով արդեն մենք հասկանանք, թե ինչի համար չենք կարողանում մեր երկրում այդ Վենետիկի հանձնաժողովից շատ ավելի բարձր հանձնաժողով ունենալ։ Եթե չունենք անհատներ, ես դեմ եմ, ես կպնդեմ, որ ունենք, և աշխարհով մեկ ունենք։ Խնդրահարկան այն է, երկու երկրի պետականությանը մնաս հասված է այն աստիճան, երկու օրինակ կբերեմ, մեկ որքով պաշտպանության նախարարը այդ պետության գործակալ է, հանցագործ, և նրան երբ դու պահանջում ես դատապարտելու, նա քեզ չի տալիս, դա դեռ բավական չէ, և այդ պետությունը համարվում է քեզ դաշնակից, սա առեղծված է աշխարհի ոչ մի դա ծաղրանք է մեր պետականությանը։ Մյուսը շտաբի պետի մակարդակով կարող եմ ասել, որ այսօր ասենց բան չի լինում, և քիչ առաջ պարոն Կարապետյանը ասորենը, որ նշում էր, չկա արդյոք մի սպա, որը բարձրաձայներ է սարատավոր բարքերին։ Ինչ օրենքների մասին կարող ենք մենք խոսել, երբ շրջապատված ես իսլամական պետություններով ու քո դեմ դրված են լինել չլինելու խնդիրը։ Ինչ մարդու իրավունքների մասին մենք կարող ենք ասել, երբ մեր զինվորի գլուխը կտրում են և ֆուտբոլի գնդակ խաղում նրանք, գնդակիտը օգտագործում,
Եվ զարմանալին այն է, որ նույն այս ընթացքում այդ արատավոր երևույթով հոգեկան հիվանդներին վաղը միսօր հատուկ արտոնություններ կշնորհվեն, որն ավելի կխրախուսի այդ հոգեկան հիվանդների մուտքը անարգել ցանկացած վիրուս է, որը վաղ թե ուշ թակել է մեզանից յուրաքանչյուրի բնակարանի դուռը, և դրված է մեր առաջ թե արտաքին, թե ներքին, սա համակարգված դավադրություն է բնականաբար, ես սրա դեմն առնելու համար մենք մի հատ էլ դեմոկրատիա կամ չգիտեմ գլոբալիզացիա խաղաց կկործանվենք ընդհանրապես, առանց հետ էլ դատարկվել է երկիրը, կանգնած են գենոֆոնդի ցեղասպանության առաջ, թե ինչ կորուստներ ունենք, ես այդ մասին չեմ ուզում անդրադառնալ, բայց սա շատ մի տարերային աղետ է մեզ համար, որը այս մասին խոսել բացարձակապես, այ փոխարեն ես համաձայն եմ, որ ազգայինը պետք է բարձրացվի, ինչը որ անում են տղաները, որի համար ես կանգնած եմ նրանց կողքին, ազգային մտածելակերպի բարձրացնելու դեպքում մենք այս խնդիրը չենք ունենա, որովհետև դա գալիս է նրանից, մենք ունեցանք կրթության նախարար, որը հարել է սրանցը, մենք ունեցել ենք մշակույթի նախարար, բայց քանդել է մեր մշակույթը, այս սրանց մուտքը այստեղից սկսվեց, այլ կրոնների ու չգիտեմ ինչերի դավանման հետևանքներ, որ ես արատավոր բարքերը բերեցին Հայաստան, իսկ հիմա ազգային զարթոնքի ժամն է, դրա համար մեկ անգամ է շնորհակալություն պիտի հայտնենք մեր երիտասարդներին, մեզանից յուրաքանչյուրն էլ ամեն գնով դա կլինի թե սփյուռքահայ, անկախ նաև կրոնական պատկանելությունից, որովհետև մենք ունենք այնպիսի հայեր, որոնք հայերեն չգիտեն, որոնք իսլամ են, բայց շատ մեծ հայ են և ապրում են իրենց հայրենիքով։ Եթե թույլ կտաք թեման շարունակեմ, ես ուրեմն եթե խոսում ենք միջազգային գործընթացներից, իրականում շատ հետաքրքիր գործընթացներ են սկսել միջազգային հարթակներում, Թրամփի վերջին ելույթը, երբ նա հայտարարեց, որ մենք պետք է դեմ կանգնենք գլոբալիզացիային և սատարենք ազգային պետությունների վերականգնման գործընթացին, բոլորի մոտ դա զարմանք առաջացրեց և հիմնականում ընդդիմանում են դրան Եվրոմիություն կոչեցյալը, ոչ թե եվրոպական առանձին պետությունները, որտեղ լոկալ մակարդակով տարբեր ուժեր, ազգայնական ուժեր, հաղթանակներ են ունենում Իտալիայում, Շվեդիայում, կամ Գերմանիայում նաև ուժեր, որոնք պայքարում են ազգային պետականությունը վերականգնելու համար, բոլորը հասկանում են, որ համաշխարհային դավադրություն գոյություն ունի ազգայնական ուժերին տապալելու ազգությունը վերացնելու, որովհետև ազգ ասածը դա ինքնությունն է, երբ դու ցանկություն ես ունենում ոչնչացնել պետությունը, դու պետք է հարված հասցնես նրա ինքնությանը, և այո, գլոբալիզացիան ուղված էր ինքնությունը ոչնչացնելու, արժեհամակարգային ինքնությունը ոչնչացնելու, այսօր Թրամփը հայտարարում է, որ մենք պետք է վերադառնանք ազգային պետությունների, և յուրաքանչյուր պետություն պետք է ելակետ ունենա իր պետական շահերից, անձնական, պետական և հասարակական շահերից, այլ ոչ թե այլ երկրների շահերը սպասարկելուց, և շատ հետաքրքիր մի իրադարձություն է տեղի ունեցել ամիսներ առաջ, մենք նամակ ենք ուղել, դեսպանատուն նամակ փոխանցեցինք, որ ուղված էր պարոն Թրամփին, և մենք հայտնեցինք, որ նրա դեսպանը օգտվելով Միացյալ Նահանգների քաղաքացիների հարկերից այստեղ այլասերություն է քարոզում և պաշտպանում, և շատ հետաքրքիր է, որ վերջերս Թրամփը ուրեմն արդեն Միացյալ Նահանգների ֆեդերալ մակարդակով, այլ ոչ թե նահանգների մակարդակով մի օրինագիծ է կոնգրես առաջադրել, ըստ որի մարդկանց սերը որոշվում է ֆիզիոլոգիական չափանիշներով, այսինքն սեռական օրգանների միջոցով, մարդը չի որոշում թե ինքը ինչ սեր ունի, այլ հենց բնությունն է որոշում, դրան ովքեր են ընդդիմանում, գլոբալիզացիայի ամենաուժեղ ինստիտուտները, Facebook-ը և Google-ը, միանգամից արձագանքել են պիտիցիայի տեսքով և հայտարարել, որ ոչ, մարդն է որոշում, թե նա ինչ սեր ունի, այսինքն կախված հոգեկան շեղվածությունից նա էլ կորոշի, այսինքն գործընթացները միանշանակ գնահատել, ասել, որ գլոբալիզացիան հարձակվել է և նա հաղթում է, ճիշտ չի, որովհետև իրականում կա նաև հակառակ պրոցեսը, ինչ վերաբերվում է մեր արժեհամակարգի ներդրմանը, այսինքն հարցակվի լավագույն պաշտպանությունը, դա հարցակումն է, ես նաև առաջ պաշտպանության բառը կփոխարինեի պահպանությունով, որովհետև մենք պահպանում ենք, և եթե հարկ լինի նաև կհարցակվենք, մենք դեռ չենք պաշտպանում, մենք ընդամենը պահպանում ենք այն ինչը ունենք, հարկ լինելու դեպքում մենք կհարցակվենք, և այս առումով այն ֆորումը, որ մենք իրականացնում ենք հենց ամսի 15-ին, որպես
հակահարված այն ուժերին, որոնք փորձում էին այլ ասերվածության ֆորում իրականացնել Հայաստանում, մենք հակահարված ենք հասցնում եւ իլուր աշխարհի հայտարարում ենք. Հայաստանում այո, կարող են ֆորումներ տեղի ունենալ, օգտվելով հավաքների ազատության իրավունքից, բայց այդ ֆորումները կարող են լինել ի շահս պետության եւ հասարակության, բայց ոչ ի դեմ պետության եւ հասարակության։ Եվ այդ առումով մենք հայտարարելու ենք հայքը, այսինքն ոչ միայն Հայաստանի Հանրապետությունը, այլ հայք ասածը նկատի ունենք հայ, հայք, թուրք, թուրք, չէ՞, բազմակի, այսինքն հոգնակի թվով, ամբողջ աշխարհում սփռված փյուրքը, բոլոր հայերը հայտարարվելու են ավանդական ընտանիքների պաշտպանության կենտրոն։ Մենք ունենք ներկայացուցիչներ այլ երկրներում, այսինքն դեսպաններ այս արժեհամակարգի, եւ բոլորը պետք է մարդկայնության համակարգը պաշտպանեն օտար ափերում։ Մենք դա կպաշտպանենք որպես կենտրոն Հայաստանի Հանրապետությունում եւ կպահպանենք, իսկ մեր հայրենակիցները, Սփյուռքում ապրողները դա կներկայացնեն եւ կպահպանեն այլ երկրներում, որովհետեւ ես վստահ եմ եւ իմ ավակ ընկերները եւս վստահ են, որ այլ ազգերի մեջ եւս կան ու մեծամասնություն են կազմում ազգային մտածելակերպ ունեցող, մարդկայինությունը կրող, այսինքն լույսի մարդիկ, եւ նրանք լսելով մեր հայտարարությունը ես վստահ եմ կարձագանք են եւ այս ֆորումին կհաջորդի արդեն միջազգային մակարդակի մեկ այլ ֆորում։ Հետևաբար մենք քայլերը արդեն պլանավորել ենք եւ մենք հայտարարության տեսքով կհայտարարենք հայքը որպես համաշխարային ավանդական ընտանիքների համաշխարային պաշտպանության կենտրոն։ Շատ լավ, ես կուզենայի մեր բանախոսներից իմանալ, ով որևէ բան ունեք ավելացնելու։ Անշուշտ, ընդ որում կուզենամ նաեւ ավելացնել, թող ազգին, ժողովրդին, հանրությանը, հասարակությանը հստակ լինի մեր միաբանման, ուրեմն, այսինքն կոնկրետ հարցի շուրջ միաբանման ֆորմուլան։ Հարցը միայն, ուրեմն, ամբողջ վեկտորը դրված է ընտանիքի պահպանության եւ արժեհամակարգի վրա, որը եթե բաց են կանում ճակերտները, սա իր մեջ կրում է բազմաբովանդակ ամբողջ հայ էթնոսի հետ ուրեմն կազմված եւ բնորոշող բոլոր երևույթները, այսինքն մենք անդրադառնալու ենք բոլոր այն երևույթներին, բոլոր ինչ արհավիրքների շուրջ, որ կանգնած է հայը։ Սա մենք հետագայում կհրապարակենք, կասենք, խոսենք, ուրեմն ամսի 15-ին էլ, ուրեմն ժամը 6:30 որոշմաներ կհայտարարենք, ինչքան որ հասցնենք ժամանակի մեջ, ու ընդհանրակարգը լինելու է, իհարկե երկար աշխատանք է պահանջվում, բայց պիտի ուրեմն ամրապնդվենք, միաբանվենք ազգովի ու ցույց տանք աշխարհին, թե ով է հայը։ Եթե թույլ կտաք, ես մի հայտարարություն տարածեմ, ուրեմն լուրեր կան, որ ամսի 15-ին երիտասարդներ կան որոշ, որոնք որոշել են շրջել մեքենաներով Երևան քաղաքում, եւ եթե հանկարծ այլասերների հանդիպեն, արվամոլների, LGBT համայնքի անդամների, նրանց հանդեպ բռնություն իրականացնեն։ Ես որպես երիտասարդ, բայց արդեն փորձառու մարդ, կոչ եմ անում, որպեսի հանկարծ բռնություն չիրականացվի, եթե նրանք ցանկություն ունեն պայքարելու այդ երևույթի, արատավոր երևույթի դեմ, նրանք կարող են գալ եւ միանալ մեզ ազատության հրապարակում, որտեղ մենք փոքրիկ հաղթանակ ենք տոնելու երկի պարի միջոցով, եւ մենք դեմ ենք որևիցե բռնության, մենք դեմ ենք որևիցե ծեծի հետապնդումների, եւ կրկնում եմ, որ այդ մարդկանց չի կարելի մատով կպնել, որովհետև նրանց, այո, նրանց ուզածը հենց դա է, որ նրանց հանդեպ բռնություն տեղի ունենա, ինչից հետո արդեն մեծ լայնամասշտաբ արձագանք կլինի, այո, միջազգային մակարդակով, որովհետև նրանք սովոր են այդ մեխանիզմը կիրառել, ձեռք բերել, ուրեմն զոհի կարգավիճակ, որպեսզի հետո պաշտպանված լինեմ։ Ես կոչ եմ անում մեր երիտասարդներին, որոնք պլանավորել են նման բան իրականացնել, հետ կանգնել այդ մտքից, եւ մենք հայտարարում ենք, այո, մենք այն ուժն ենք, որին հաջողվեց ֆորումը չեղարկել այլասերների, եւ մենք
միշտ հայտարարել ենք, դեմ ենք բռնությանը։ Մենք դեմ չպետք է գնանք այսօրվա իրականությանը, այսինքն կառավարության հայտարարած քաղաքականությանը, որ ամեն ինչ պետք է տեղի ունենա օրինականության սահմաններում, առանց օրենքի խախտումների։ Շատ լավ, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր հյուրերին այս զրույցի համար։ Հուսանք, որ հայկական հայեցի արժան համակարգը ըստ արժույն կգնահատվի մեր հայության կողմից, և մերոնք կհասկանան, որ մենք ունենք մի բան, որը քչերը ունեն, և պետք է այդ ունեցածը պահել, պահպանել և զարգացնել։ Նիշտ հայ։ Շնորհակալություն և հանդիպում։ Շնորհակալություն։